Asta nu mea pe scăsamana pacvi cria cantarero filmericul sadruițiune ajan când narchele te sală soa ca în media masin orencum, iar crot e vercina ca în terțman plerațumner catarelu masin orina ghiță. Orenz dracan na hazernuțian hamaherinac, ca acația campaimana ghirhambaxuțian cartugar Artur Hovanisian, nara cearcvoh, popohuțiuner nenercaiați num. Ara cearcumeng, hotvați in ni, ierort ghetum, vor te samanvați în. Voroșaki sa amana pacum nerjama in Albert Pnuiti, Herosta Hortum Nerihamar, Masna Vorapes, Tavial Hodvatsum Asfume, Vor, Erotic Pnuiti Tesalosovakan Hortum Neri, Sarsa, Poakenheit Brnuciun Paranakov filmele, Inspesna Eva Ancha Pasneri, Arok Chucian, Metavorie Fizica Kanzargas, Mandas Tirakucian, Vera Hanara Vorbat Sakan Azdeciun, Netso Hortum Neri, Karogan Yeter Heratsakvel, Jama, Xanchorsit, Aravozian, Vetse. Մենք առաջարկում ենք այս հոդվածում, այս հոդվածը լրացնել եւ ավելացնել նաեւ քրեական ենթամշակույթի քարոզ պարունակող ֆիլմերն ու տեսալսողական հաղորդումները եւ ըստ էության եւս թույլատրել հանրային մուլտիպլեքսում դրանց ցուցադրությունը բացառապես ժամը 24-ից առավոտյան 6-ը։ ԿՊԱ-ական պատգամավորի խոսքով բոլոր հնարավոր տարբերակներով պետք է սահմանափակել քրեական ենթամշակույթի քարոշչությունը։ Նման ֆիլմերը բացասաբար են ազդում անչափահասների վրա։ Պատգամավոր Սիսակ Գաբրելյանն էլ տեսալսողական մեդիայի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մեկ այլ նախագիծ ներկայացրեց։ Նախագծով առաջարկվում է հանրային հեռարձակողին հնարավորություն տալ առանց լիցենզիայի եւ մրցույթի հանրային մուլտիպլեքսում ունենալ եւս մեկ համապետական ծածկույթով slot կամ ավելի պարզ ասած հեռուստաընկերություն, ինչպես գիտեք, այս պահին մրցույթով դիմաց եւ հանրային հեռարձակողը ունի մայրաքաղաքային սփռում ունեցող հեռուստաալիք, որը լրատվական հեռուստաալիքն է։ Մենք կարծում ենք, որ այս պահին անհրաժեշտություն կա հանրային հեռարձակողը դարձնել համապետական սփռում ունեցող եւ նախագծի ընդունման դեպքում այն կապույտը մեկ ասվածի հետ նաեւ զուգահեռ կլինի մեկ այլ հանրային հեռուստաընկերություն, որը ամբողջ հանրապետության տարածքով կհեռարձակվի, ինչպես նշեցի, առանց մրցույթի եւ առանց լիցենզավորման։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանն ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց Հայաստանի Հանրապետությունում փողոցային շրջի կառավարտի վերաբերյալ կարգավորումները կկիրառվեն նաեւ մարզերում։ Մենք անցած տարի սկզբին կամ մեկ տարի ավելի շուտ ընդունեցինք օրենքի օրենքներ եւ Երևանում կանոնակարգեցինք շրջի կառավարտը։ Խոստացանք, որ Երևանի փորձը հաշվի առնելով որոշակի եզրակացություններ անելուց հետո կներկայացնենք նաեւ փոփոխություններ, համաձայն որի այս կանոնակարգումները կտարածվեն նաեւ Հայաստանի Հանրապետության մյուս համայնքների վրա։ Հիմա մենք փաստորեն այդ գործընթացն ենք իրականացրել եւ մեր փոփոխություններով բոլոր գործող կարգավորումները կտարածվեն Երևանից բացի նաեւ մյուս մեր համայնքների վրա։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը խորհրդարանականներին է ներկայացնում արդարադատության նախարարի տեղակալ Արամը Կրչյանը։ Առաջարկվող փոփոխության համաձայն նախաքննության փուլում գտնվող քրեական գործերով պետությանը պատճառված վնասների վճարումները կկատարվեն դատախազության դեպոզիտային հաշվեհամարին, իսկ դատաքննության փուլում՝ տվյալ դատարանի դեպոզիտային հաշվեհամարին։ Տարբեր հաշվեհամարներին կատարվող վճարումները դժվարացնում են կառավարության լիազոր մարմնի աշխատանքը, քանի որ վերջինս ըստ էության հնարավորություն չունի դիտարկելու այդ գումարների գոյացման աղբյուրը։ Այս գումարների տնօրինումը եւ հաշվառումը նման պայմաններում նույնպես բարդություններ են առաջացնում։ Հետևաբար առաջարկում ենք սահմանել լիազորող նորմ, որի կիրառմամբ մենք հնարավորություն կձեռնենք, որպիսի բոլոր տեսակի այս վճարումները իրականացվեն կենտրոնացված մեկ հաշվեհամարին, նախաքննության փուլում դա կլինի գլխավոր դատախազության դեպոզիտային հաշվեհամար, իսկ դատաքննության փուլում տվյալ դատարանի հաշվեհամարը, ինչպես նաև այդ գումարների տնօրինման ու կառավարման եւ հրապարակման կարգը կսահմանվի։ Մինչ նիստերի դահլիճում պատգամավորներն օրենքի նոր նախագծեր են ներկայացնում, ազգային ժողովի միջանցքներում քննարկվում է Տավուշի 4 գյուղի ճակատագիրը։ Առաջի անգամ չի, որ մենք խոսում ենք սահմանազատման անհրաժեշտության մասին եւ սահմանազատումը ըստ էության հայ-ադրբեջանական կարգավորման կամ խաղաղության գործընթացի ամենակարևոր բաղկացիչներից մեկն է եղել։ Այն թե ինչու Տավուշից կարող է ունենալ մի քանի բացատրություն հիմնավորում։ Առաջինը ես կարծում եմ, որ կարևորը այդ process-ը նախ սկսել
որտեղ փաստացի մենք կարող ենք հավերժ խոսել համանազատման մասին եւ երբեք այն չսկսել, ես կարծում եմ որ մեզ շահից է բխում այն սկսելը։ Թորոսյանն անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի մարտի 18-ին Տավուշ կատարած այցին ընդգծեց. Կարևոր է որ բնակիչները վարչապետից լսեն այդ ամենի մասին։ Որևէ տարածք, որը Հայաստանի Հանրապետության տարածքում է որպես սովետական միությունից անկախացած Հայաստան, մենք չենք պատրաստվում տալ որևէ այլ երկրի։ Իսկ եթե սահմանը գծման կամ իրավական ամրագրման ընթացքում կանցնի որևէ տարածքով, որը այս պահին այս կամ այն կողմի տիրապետության տակ է, դա պետք է փոխադարձաբար երկու կողմերի միջև պայմանավորվածությամբ վերադարձվի։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանն էլ վստահ է Տավուշի 4 գյուղի հանձնումը Հայաստանի Հանրապետությունում խաղաղություն չի ապահովելու։ Խնդիրը այն է, որ տեսեք, ինչու Ադրբեջանը 10-15-20 տարի առաջ այդ մոտեցումը կամ պահանջը չէր ներկայացնում, այսինքն ներկայացնում է այն ժամանակ, երբ որ տեսնում են, որ իր առաջ կա պատրաստական իշխանություն, որը բանակցային գործընթացի ողջ տրամաբանությունը պատրաստ է աղավաղել, այդ տրամաբանությունը խախտել եւ գնալ միակողմանի զիջումներ։ ԿՊԱ-ական պատգամավոր Հովիկ Աղազարյանը լրագրողների հարցին, արդյոք Տավուշի մարզից կան գյուղեր, որոնք պետք է հանձնվեն Ադրբեջանին, պատասխանել է. Տավուշի մարզում չկան գյուղեր, որոնք պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Տավուշի մարզում կան բնակավայրեր, որոնք պատկանել են ադրբեջանական խորհրդային հանրապետությանը, եւ դրանք պետք է հանձնվեն, այլ պետք է վերադարձվեն։ Ես Տավուշեցի եմ, բազմաթիվ ծանոթներ, ընկերներ, հարազատներ ունեմ, որոնք որ բնակվում են այդտեղ, ես շփվում եմ այդ մարդկանց հետ, առավոտ ինֆորմացիա ստացա, որ անսպասելի այց է կատարում Ոսկե պարը, դրա մասին տեղյակ չեն եղել, վերջին պահին են զգուշացրել, մարդիկ են իմացել, որ հանդիպում կա, գնացել են, մասնակցել են եւ Նիկոլ Փաշինյանին հարցեր են ուղղել։ Ասին ես ինչ տարածքներ ես զիջում, այդ տարածքների վրա դու մեր լեզվով ասած ամակ ունես, որևէ մի պատերազմի, ազատագրական պայքարի, այդ տարածքների կռիվների մասնակցած կաս, քրտինք արյուն թափած կաս, որ ես տարածքները տալիս ես, Թուրքին էլ մոտեցնում ես անմիջապես գյուղի բերան։ Հասմիկ Ֆարհադյան, Արմալուր։